Շնորհակալություն, դե ինչ հիմնական թեզերը մենք ներկայացրեցինք, պետք է ասեմ, որ իսկապես հունիսի 7-ը պատմական ու ճակատագրական օր է լինելու մեր պետության ու մեր պետականության համար։ Բոլորը հասկանում են, որ առաջիկա խորհրդարանական ընտրությունները այս պահի մասին չեն եւ այս պահի համար չեն, դրանք ապագայի համար են եւ այդ ընտրությունները պետք է տան հետեւյալ հարցերի պատասխանները։ Ինչ ենք մենք ուզում, երաշխավորված խաղաղություն, թե շարունակական զիջումներ, համերաշխություն, թե պառակտում, բարեկեցություն, թե աղքատություն։ Կարծում եմ մեզանից յուրաքանչյուրը շատ լավ գիտի այս հարցերի պատասխանները եւ հունիսի 7-ին մեր ազգաբնակչությունը եւս հնարավորություն ունի պատասխանելու այդ հարցերին իր ընտրությամբ, իր կայացրած որոշմամբ, թե ինչպիսի Հայաստանում էինք ուզում ապրել, ինչպիսի իրականության հետ այլևս չի ուզում համակերպվել եւ ինչ ապագա է ուզում կերտել իր եւ իր զավակների համար։ Մենք առավել քան վստահ ենք, որ այն կարգախոսը, որով մենք մասնակցում ենք ընտրություններին եւ այն քաղաքական թիմը, որով մենք մասնակցում ենք ընտրություններին եւ այն ծրագիրը, որով մենք մասնակցում ենք ընտրություններին, իզորու է ստանձնել պատասխանատվություն, ունի հստակ ճանապարհային քարտեզ առկա բոլոր խնդիրների լուծման վերաբերյալ, ունի ղեկավար, որը տիրապետում է ստեղծված իրավիճակներին եւ հատկապես տնտեսության զարգացման տեսլականին տիրապետում է 100%-ով, այնպես որ մենք ընտրություններին գնում ենք հստակ հաստատակամությամբ, ավելի լավ, ավելի բարեկեցիկ ու երաշխավորված անվտանգությամբ Հայաստան կերտելու ցանկությամբ։ Շնորհակալ եմ ուշադրության համար եւ եթե կան հարցեր, ապա սիրով պատրաստ ենք դրանց պատասխանել։ Համեցեք։